Անկեղծ ասած, ելույթը այդքան դրամատերված չի խոսելու, եւ մանավանդ ստացվեց այնպես, որ ընթացս պետք է խոսեմ, իսկ նման դեպքերում կարծեք թե խոսքը ավելի քննադատաբար է հնչում, ես խնդրում եմ կազմակերպիչների եւ ելույթ ունեցողների ներողամտությունը, եթե մի փոքր այդպիսին կհնչի. Ես հաշվեցի, որ վերջին մեկ ամսվա ընթացքում նույն թեմայով երևի երրորդ քննարկումն է. Եվ ամեն անգամ մենք հարցերը բարձրացնում ենք, փաստերը արձանագրում ենք, բայց լուծումներ չենք առաջարկում, ինչը նաև այսօր է ստեղծյալ, մենք արձանագրեցինք, թե ինչ է նախատեսում մեր սահմանադրությունը, ինչպիսին է միջազգային իրավունքը, ինչպիսին է ռեալպոլիտիկը, բայց չասեցինք, թե ինչ երկեր կան ստեղծված իրավիճակից դուրս գալու համար. Իմ կարծիքով նախ եւ առաջ մի հարցի պատասխան պետք է տանք, մենք ունենք այս սահմանադրությունը, որի պայմաններում այո, իրոք հնարավոր է, որպեսի նման որևէ համաձայնագիր, որը հակասի մեր ազգային պետական շահերին, չվավերացվի, բայց արդյոք մենք ունենք գործնական, այսպես ասած, մեխանիզմներ, միջոցներ, որոնք կկանխեն դրա վավերացումը. Ի նկատի ունեմ և այսօրվա սահմանադրական դատարանը և այսօրվա խորհրդարանը. Այդ պայմաններում կարող ենք մենք արդյունք հասնել դրան, թե ցանկացած պայմանագիր, որքան է որ այն մեր տեսանկյունից հակասի սահմանադրությանը, կգնա անմիջական վավերացման. Եվ սրա պատասխանը ցավոք ինձ համար մի փոքր լավատեսական չի, որտև սահմանադրական դատարանի նկատմամբ բարձակումը առաջին իսկ պահից իմ մոտ մի եզրահանգման բերեց, որ դա արվում է հնարավոր ինչ-որ պայմանագիր վավերացնելու համար, անհրաժեշտ մեծամասնություն ունենալու համար. Չէի մտածում, որ իհարկե դա պետք է լինի պատերազմից հետո, բայց մտածում էի, որ ինչ-որ մի պայմանագիր է լինելու, որի համար մեծամասնություն է պետք. Եվ այսօրվա ելույթների ընթացքում ես չեմ երկարացնում, կարծում եմ, ելույթների ընթացքում մի նոր գաղափար, այսպես ասած, առաջացավ, երբ որ պարոն Դանիլյանը հիշատակեց հայթուրքական արձանագրությունները, որ համենայն դեպս սահմանադրական դատարանի նկատմամբ այդ հարձակման արդյունքում հնարավոր եղավ մեկուսացնել երկու դատավորների, որոնք այդ որոշման կայացմանն են մասնակցել, պարոն Թոխյանը և պարոն Նազարյանը, և ես, որի ասենք եվրոպական դատարանը պրակտիկան է թույլ տալիս եզրակացնելու, որ համենայն դեպս փորձել եմ այնպես վարվել, որպեսզի պաշտպանված լինի մեր ազգային շահը, նույնիսկ եթե գործերը վերաբերվել են հարևան Թուրքիային կամ նույնիսկ ռուսական գործերով, երբ որ քննարկվում էր, այսպես ասած, Ռուսաստանի կողմից Յանավեցի գործ կար, որտեղ խոսում էր այսպես Խատինի դեպքերի մասին, որպես ձևասպանության դեպքերի մասին և առանձին կարծիքով այդտեղ նույնպես, այսինքն դիրքորոշումս հստակ էր այս հարցում և առանձին կարծիքով և այդպես, և սա ևս երևի մտածելու տեղիք է տալիս, և երկրորդը շուցահարց երևի կհամարեի պարոն Դանիլյանին, թե արդյոք այսօրվա սահմանադրության պայմաններում մենք այդ հնարավորությունը ունենք, երբ որ սահմանադրության մեջ մտցրել ենք այսպես կոչված կայուն մեծամասնություն եզրույթը և ապահովել ենք իշխող քաղաքական ուժի համար այն պայմանները, որ ցանկացած որոշում կարող է իր մեծամասնությամբ ընդունել։ Այսքանը երևի ընդհանրապես այսօրվա ելույթների մասին, իսկ թե ինչ առաջարկություններ, որպեսզի ինքս նույնպես չկրկնեմ, առաջին հերթին ես կցանկանայի, որպեսզի մենք կարողանանք ստեղծել այն թիմը կամ այն երևի թիմը և այն մոտեցումը, թե միջազգային իրավունքի ինչ մեխանիզմներ են, որ այսօրվա վիճակում նույնպես մենք կարող ենք օգտագործել, այդ թիմը կարողանալ դա մշակել, և միգուցե գրկնում եմ օրեր առաջ ասածը, դրանում ընդգրկելով նաև միջազգային իրավունքի հայտնի մասնագետներ ոչ միայն մեր երկրից, որոնք ցավոք այս ընթացքում ինչ-որտեղ պասիվություն են դրսևորել, ես նկատում եմ վերջին այս 30 տարիների ընթացքում, այլ նաև միջազգային իրավունքի այնպիսի օտարերկրյա մասնագետներ, որոնք իսկապես կարող են մեր հարցով նմանապես հետաքրքրված լինել և կարողանալ մեզ օգնել նաև այդ հարցում,
ես կարծում եմ, որ այստեղ կան մարդիկ, որոնք այդ պոտենցիալ ունեն եւ կարող են ներգրավել նման մարդկանց եւ այդ պայմաններում նոր առաջարկել, թե ինչ պետք է արվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Իգին Գյուրմյան, ես շատ լակի ճանաչում ձեր հարցմանը։ Ուզում եմ ընդհանուր դիտարկում անել, մենք հաճախ ենք համալրություններ քննադատում և քաղաքական, իրավական փակուղիները և ոչ, ասենք, ընկալելի ընդունելի զարգացումները փորձում ենք փոխկապակցել անմիջապես համալրության որակի հետ։ Պես չի, ես բացարձակապես համամիտ չեմ, որ մեր դժվախտությունը համալրություն է, բայց իհարկե միաժամանակ համամիտ կլինեմ բոլոր նրանց հետ, ովքեր որ դրեն կոնկրետ փաստարկներ, որ համալրությունը, եթե լինի այս կամ այն կերպ ձևակերպված, ապա հնարավոր կլիներ փակուղիներից դուրս գալ եւ այլ եւ այլն։ Մենք թողած մեր քաղաքական, իրավական կոնկրետ իրավիճակը փորձում ենք իրավական նորմերի մեջ գտնել ինչ-որ մեղադրանք մեղադրյալներին կամ չգիտեմ սխալները եւ այլ եւ այլն։ Այսօրվա քաղաքական ուժը մեծամասնությունն է։ Եթե դուք նախատեսեք կայուն մեծամասնություն, թե ոչ, իրենք ընտրության արդյունքներով մի կողմ թողնենք ընտրության արդյունքների ձևավորման ողջ գործընթացը, իրենք մեծամասնությունը։ Հետևաբար, այստեղ պայմանավորել համալրության 23-րդ հոդվածը հետ մի քիչ և երկրորդ անգամ արդեն, երկրորդ անգամ իրենք մեծամասնություն են։ Նույնիսկ կայուն մեծամասնությունը հնարավորություն տվեց, որ փոքր քաղաքական ուժեր ունենան գոնե 1/3 իրենց համալրվածությունը։ Հետևաբար, ես չեմ ուզում ուղղակի շատ ավելի հանգամանորեն խոսել, բայց ես չեմ էլ գտնում, որ եթե տեղին ունենում զարգացումներ, որոնք մեզ համար ընդունելի չէ, ասենք ոչ թե քաղաքական ուժերն են մեղավոր, իրենք չեն պատկերացնում ինչպես պետք է վարվել, իրենց հայեցողությամբ խախտում են համալրությունը, մի քիչ մտածումներ նաև նշանակալություն։